Ջրահարցի վարսերը։ Ասում են, ժամանակին հսկայական մի ամրոցում մի դաժան իշխան էր ապրում, նա ուներ չքնաղ մի դուստր։ Չնաշխարի իշխանուհին մերժում էր բոլոր իշխաններին, որ եկել էին Հայոց աշխարի բոլոր ծայրերից իր ձերքը խնդրելու։ Մերժում էր, որովհետև սիրում էր երիտասարդ հովվին։ Ամեն գիշեր երիտասարդը գալիս էր իշխանուհու պատուհանի տակ, և աղջիկը պարան էր նետում իր սիրեցյալին, որ բարձրանա վերև։ Բայց մի օր իշխանն իմանում է այդ բանի մասին, զայրանում ու անիծում դստերը, որ եթե մի անգամ էլ հանդիպի հովվին, ջրահարձ դառնա։ Բայց սերը չի վախենում սպառնալիքներից, և ահա երիտասարդ հովիվը նորից է գալիս։ Սակայն զայրացած իշխանը վերցրել էր պարանը, և իշխանուհին ցած է նետում իր երկար վարսերը պարանի փոխարեն։ Բայց այդ պահին կատարվում է հայրական անասքը, և իշխանուհին ջրահարց է դառնում։ Իսկ նրա վարսերը վերածվում են ջրվեժի, որ մինչև հիմա էլ հիացնում է բոլորին։ Մենք էլ էինք այսօր հիացել ջրահարսի վարսերով, հիրավի չքնաղ են վարսերը, իսկ ինչպիսին պիտի լինի ինքը, ջրահարսը։